պետք է, ես ոչ մի դեպքում ոչ մի կոչեր չեմ անում, բայց ես հասկանում եմ շատ կարևոր մի պահ, որ երբ որ մարդիկ բերում են մեջբերումներ տարբեր, հա, ռազմական դրության օրենքից կամ չգիտեմ ինչից, ես ապա կբերեմ մի մեջբերում, չի կարելի պարտություն կրել եւ չի կարելի խայտարակել երկիրը։ Եվ մարդկանց հավատացնում եմ, ես միևնույնն է, մարդիկ իրականում այնքան են լծված, իրականում լծված են ներսից այն խայտարակությունից, որի մեջ գտնվում է ամբողջ ազգը։ Եվ փոփոխություններով կարող է Նիկոլ Փաշինյանը որևէ բան փոխել, եւ արդեն իսկ հնչում են քննադատություններ, որ պարզապես մարդկանց դարձնում է քավության նոխաս եւ խուսափում է պատասխանատվությունը։ Ոչ, չեն կարող փոխվել շատ պարզ պատճառով, այն մարդիկ, ովքեր այսօր հեռանում են կամ իրենց հեռացել են աշխատանքից, իրենք կատարում էին հիմնական բոլոր այն քայլեր եւ գործողությունները, որոնք նույն Նիկոլ Փաշինյանի ընդհանուր քաղաքականության տրամաբանության մեջ են։ Այստեղ ոչ թե ֆիգուրները պետք են փոխվել, այլ պետք է հիմնական խաղացողը կոպիտ ասած փոխվի։ Եվ դա Նիկոլ Փաշինյանն է, երբ որ դու տեսնում ես այս ամենը, դու հասկանում ես, որ բացի քաղաքության նոխազից, նաև մարդկանց շեղելու եւ ցույց տալ, որ տեսեք, տեսեք, պատասխանատվության խնդիր կա այդ 1 2 5 10 հոգու փոխելով չի։ Ընդհանուր այդ փիլիսոփայությունը պետք է փոխվի, գաղափարախոսությունը, այդ գաղափարախոսության գլխին կանգնած մարդը, որը հասցրել է երկիրը այս վիճակի։ Դավիթ Տոնոյանը ասելիք չպիտի ունենա ձեր կարծիքով։ Կարծում եմ Դավիթ Տոնոյանը պետք է ունենա ասելիք, բայց այդ հարցով, այո, այդ հարցով կարծում եմ ճիշտ կլինի դիմեք Դավիթ Տոնոյանին, որը վստահաբար ավելի շատ բան կարող է ասել, դե ես չեմ կարող Տոնոյանի տեղին ինչ-որ բաներ ենթադրել կամ հիմա ասել։ Կարծում եմ պետք է իրան դիմեմ։ Եվ Հովսես Հակոբյանի հայտարարությունների վերաբերյալ մենք տեսնում ենք, որ արդեն իսկ իրավապահները հետաքրքրվում են, բայց այսպես սուտ մատնության համատեքստում։ Տեսեք, այն ինչ հաղորդեց պարոն Հակոբյանը, ինքը փաստացի անցագործության մասին հաղորդումներ էր, ընդ որում մի շարք։ Ինձ համար մի քիչ դժվար է գնահատել այդ տեղեկության իրավական մասը, բայց այն, որ փաստացի Մովսես Հակոբյանը հաստատեց, որ իշխանությունը ունակ չի պարզապես ճիշտ որոշում ներկայացնել, ճիշտ վերլուծություններ անել, ճիշտ ուղու վրա դնել բոլոր գործընթացները, դա այլևս փաստ է։ Եվ բոլոր ընթացները, որոնք տեղի են ունենում, իրենք պարզապես ապացուցում են այն, ինչի մասին մենք առաջերվանից արդեն ասում ենք, որ այստեղ խնդիրը նույնիսկ անձերի մեջ չի, այստեղ խնդիրը նա է, որ Նիկոլ Փաշինյանը որպես մի համակարգի ղեկավար, նա պետք է հեռանա, քանզի իր ղեկավարած համակարգը ինքը ինչքան ուզում է մեջը մարդ փոխի, ինքը ուղղակի պայթեցրեց երկիրը եւ հասցրեց ազգին մի իրավիճակի, երբ որ մեր նորագույն պատմության ամենախայտարակ օրերն ենք մենք ապրում, ամենախայտարակ։ Շնորհակալ եմ, բանադեր։ Խնդրեմ։ Слушаю вас. Простите, мы не могли бы по-русски? Могу и по-русски. Рассказать, зачем вы сюда приехали? Я депутат парламента Республики Армения от оппозиционной фракции «Процветающая Армения», секретарь фракции. Меня зовут Арман, фамилия моя Абавян. Почему я приехал сюда? По одной простой причине. В городе происходят массовые задержания граждан Республики Армения, которые подняли свой голос протеста против произвола властей, против того позорной ситуации, в которую они ввергли фактически и страну, и нацию. Люди не могут спокойно сидеть дома, люди не могут спокойно терпеть то унижение национальное, в которое власти ввергли нас всех. Естественно, в условиях военного положения есть определенные нормы закона, которые запрещают проводить какие-то акции, но это не останавливает людей, их задерживают и привозят в полицию. Мы, как депутаты, обязаны быть рядом с нашими согражданами, и, соответственно, мы рядом с нашими согражданами в любой ситуации. А сейчас на армянском. Хорошо. Пан Абовян, ինչու եք գտնվում այստեղ ոստիկանական բաժանմունքում, ու ձեր տեղեկություններով ում են բերման ենթարկել, եւ ինչ եք ճշտել, ինչ են ձեզ ասել? Բերման են ենթարկել քաղաքացիներին, որոնք իրենց բողոքի ձայն են բարձրացրել տարբեր տեղերից, քաղաք Երևանի տարբեր կետերից, բերում են այստեղ եւ որոշակի քնչական գործողություններ կատարելուց հետո բերման են ենթարկել, որովհետեւ ձերբակալվածների մասին առայժմ տեղեկություն չկա։ Այս պահին ես դե ինքը, այո, ինքը իրավական գործընթաց է ամենասկզբից, ես ոնց հասկացա, տալիս են առայժմ այդ քննության համար անհրաժեշտ ինչ-որ կկասկածյալ կամ կարող է մասնակից, չգիտեմ, չեմ կարող ասեմ։
Դրա հետ մեկտեղ ոստիկանությունը հավաստիացրեց ինձ, որ բոլոր ֆորմալ թղթաբանությունները վերջացնելուց հետո իրանք մտադիր չեն մարդկանց պահել այստեղ եւ պետք է բաց թողնեն։ Ընդհանրապես երևի վարչական արձանագրություն։ Աստիճան երևույթի, այո, որովհետեւ ես ոնց հասկանում եմ բոլորին հիմնականում այդ ռազմական դրության խախտման հետ կապված եմ բերում։ Իմիջալոց հիշեցնեմ, որ ամսի 26-ին Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները մենք, այո, նախաձեռնել ենք արտահերթ նիստ, որտեղ պետք է շատ հստակ եւ պարզ եւ կտրուկ դնենք ռազմական դրության վերացումը։ Քանզի ռազմական դրությունը այսօր ընդամենը մի գործիք է, որը լրացնում է, որով փորձում են լրացնել մարդկանց, բայց այսու մեկ չի ստացվի։ Իրե պարոն Աբովյան, չարաշ տեղեկություն ստացանք, որ համանդրական դատարանը բավարարել է մարդու իրավունքների պաշտպանի ներկայացած դիմումը եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի վերաբերյալ այդ դրույթը չեղյալ է համարել, հա, եթե բառացի չեմ ցիտում, մոտավորապես այդպես։ Դուք տեղեկ եք դրանից եւ սա կարող է ինչ որ բան փոխել ձեր պլաններում։ Այո, տեղյակ եմ, ստեղ մեր պլանները։ Ոստի ինչպես հասկացանք ներողություն ԶԼՄ-ների խոսքի ազատության, ԶԼՄ-ների այդ պաշտոնական տեղեկատվությունից դուրս այլ տեղեկատվություն չհրապարակելու արգելքի մասին։ Հաստատեցի, դուք վերահաստատեցիք, որ դրույթներից մեկն է հանվել, բայց այստեղ խնդիրը նրանումն է, որ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ որ պետք է ռազմական դրությունը վերացվի, քանզի մենք պատերազմի մեջ չենք, ինչպես ասում են, հա, իշխանությունները, չնայած երբ որ լսում ես իշխանություններին, կարող է 5 րոպեում մի ուրիշ բան ասեն, ըստ իրենց, հա, հարմար իրավիճակի, բայց դրա հետ մեկտեղ դուք տեսնում եք ինչը կատարվում, օրեցօր ուժ գնանում են այդ բողոքի զանգվածային բողոքի, հա, ակցիաները եւ քաղաքացիները պարզապես հրաժարվում են նստել տանը եւ լսել այն աբսուրդը, որը ամեն օր լսում են, թե այսպես կոչված ֆեյկապետության տերերից, հա, եւ թե զանգվածային եւ էլեկտրոնական էլեկտրոնային կներեք ԶԼՄ-ներից։ Հիմա դուք էստեղ այս բաժանումի կենտրոնի ովքեր են գտնվում։ 15-ից 20 հոգի երիտասարդներ են տարբեր կետերից բերված։ Հիմնական մեղադրանքը նա է, որ իրենք մասնակցում են զանգվածային բողոքի այդ ակցիաներին։ Հիմնականում մեղադրանքը դա։ Ինչո՞ւ քաղաքական գործիչներ հայտնի անուններ կան, որ ցանկացած։ Ոչ, ես չտեսա, հիմնականում երիտասարդներ էին, ընդ որում։ Ձեր կուսակցությունից մասնակցել են այսօր ակցիաներին։ Ես որքանով տեղյակ եմ, ես ազգային ժողովում էի, որքանով տեղյակ եմ, այո, բերման են ենթարկվել նաև մեր երիտասարդական թևի ներկայացուցիչները, եւ կրկին անգամ վերահաստատեմ շատ կարեւոր միտքը, սա կուսակցական, սա ինչ որ ներքաղաքական process չի, ինչը տեղի է ունենում։ Ինչու եմ ասում, որովհետեւ հիմնականում հանրապետական երիտասարդների տեսան գուցե այս թևերից էլ եղա։ Չէ, չէ, ես ձեզ ասեմ, ուզում ասել, սա 17 քաղաքացիների օրակարգի մեջ մտած ակցիաներ են։ Տեսեք, այ հիմա դուք կտեսնեք, երբ որ դուրս կգա, այդտեղ նույնիսկ արտասահմանից ժամանած մեր հայրենակիցներն են, որոնք անցել էին այս պատերազմի թող ու բողով, ու հիմա այդ մարդիկ դուրս են եկել փողոց, արտասահմանից, Ամերիկա հայկար, Ամերիկայից կային, եւ եթե չեմ սխալվում, եվրոպական ինչ-որ պետությունից աղջիկ էր։ Ճանապարհը փակելու, այսինքն Նիկոլ Փաշինյանի դեմ Փաշինյանի մեթոդներով պայքարելու այս մտահղացումն ու ակցիաների շարքը ձեր 17 քաղաքական ուժերի կողմից է նախաձեռնվել, թե սա առանձին բնույթ է կրում։ Տեսեք, ես ոնց հասկանում եմ, այնինչ այսօր տեղի ունենում, դա 99.9% դա անվզումն է մարդկանց, եւ ինչ վերաբերում է կազմակերպել կամ չկազմակերպել, ստեղ խնդիրը նա է, որ մարդիկ, որոնք դուրս են գալիս, հա, իրենց հիմնական բոլոր պահանջները իրանք չեն կրում քաղաքական բնույթ, դասական, հա, քաղաքական բնույթ, որ մի ուժը գնա, այն մյուս ուժը գա, տենց բան չկա։ Վաղվա հանրավակույտի մեջ, հա։ Այո, ես տեղեկություն չունեմ, որ հանրավակի հետ կապված ինչ-որ փոփոխություններ կարող են լինել։ Եվ այո, մի հարց էլ հետո թողնեմ, եթե գործընկան այս հարցն են։ Կառավարությունում այսօր միջերկր հրաժարականներ եղան եւ նոր նշանակումներ, դուք սրան ինչպես եք վերաբերվում, արդյոք սա կարող է ինչ-որ բան փոխել։ Ոչ, ոչ, ասած ասում են մեղ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, բայց փոխում են կառավարության անդամ։ Դե սա դասական մի իրավիճակ է, երբ որ բուրգի գլխի կանգնած մարդը փորձում է քաղաքացիական նոխազմի կողմից գտնի, մյուս կողմից էլ հանրային այդ դժգոհությունը ոնց որ հանգցնի, չի ստացվի, որովհետև տեսեք, ում ուզում են փոխեն, մարդիկ ում փոխում են, նույն տխրահարուչը Կարայիկ Հարությունյանը, հա, վերցնենք։ Իրենք բոլորը կատարում էին Բուրգի գլխին կանգնած Նիկոլ Փաշինյանի հրահանգները եւ տեսլականն էին բրթում առաջ, եւ այդ տեսլականը
իրականում բերեց ազգային կատաստրոֆայի, որի մեջ մենք գտնվում ենք։ Եվ ում ուզում են փոխեն, ոնց ուզում են փոխեն, իրենք ի վերջո կատարելու են, հա, ըստ տրամաբանության, նույն Նիկոլ Փաշինյանի հրահանգները, հրամանները եւ առաջ են տանելու տեսլականը։ Եվ միչեվ ընդհանուր փիլիսոփայությունը չփոփոխվի, իսկ փիլիսոփայությունը փոփոխվում է միայն այն պարագայում, երբ որ հիմնական այդ փիլիսոփայությունը կրողն է փոփոխվում։ Իսկ փիլիսոփայությունը ինչու՞ն է։ Գիտեք, սիրուն-սիրուն խոսալով չի եւ սուտ խոսալով չի։ Մենք շատ գեղեցիկ բառեր լսեցինք եւ դրա հետ մեկտեղ մենք լսեցինք, մենք տեսանք ահավոր քայլեր։ Բառերը եւ քայլերը իրար չէին բռնում։ Եվ սա պարզապես ցույց է տալիս շատ կարեւոր մի պահ, որ այո, այն տրամաբանությունը, որ այսօր տեղի ունենում Հայաստանին, բերել է կատաստրոֆայի եւ պետք է հրաժարական տա այն մարդը, ով փաստացի բերել է կատաստրոֆայի երկիրը։ Շնորհակալություն։